Արցախում ցեղասպանության սպառնալիքի ֆոնին Հայաստանի իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ լուծումներ փնտրելու փոխարեն կրկին մեղավորների փնտրտուքի մեջ են։ Նիկոլ Փաշինյանը օրեր առաջ հայտարարում էր, որ նախապես տեղյակ չի եղել, որ Ադրբեջանը ռազմական գործողություն է սկսելու։ Հետո էլ հայտարարեց. Իբր ծանոթ չի եղել Արցախում վերջին հրատարակի տեքստին, մինչդեռ Արցախի իշխանությունները այլ բան են վկայում։ Արցախի ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը Փաշինյանի հայտարարության արձագանքել է, նշելով, թե Արցախի հանրապետության անվտանգության խորհրդի հայտարարության տեքստին Նիկոլ Փաշինյանը նախորդ ծանոթ է եղել։ Այդ տեքստի ձևավորմանը Հայաստանի Հանրապետությունը որևէ կերպ չի մասնակցել և քննարկումների կողմ չի եղել։ Առաջին նկատառումը հետևյալն է, որ տեքստում հիշատակվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերը և խոսում է Լեռնային Ղարաբաղից Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մնացած ստորաբաժանումների մասին։ Անտեղի շահարկումներից խուսափելու համար և բանսարկություններից ու հերյուրանքներից զերծ մնալու նպատակով ցանկանում եմ տեղեկացնել, որ Ադրբեջանի կողմից իրականացված սույն թվականի սեպտեմբերի 19-ի ռազմական գործողությունների առաջին իսկ պահից Հայաստանի Հանրապետության վարչապետը տեղյակ է եղել բոլոր գործընթացներից և զարգացումներից։ Առավել դրան, զինադադարի գին հանդիսացող Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի հայտարարությունը քննարկման նյութ է եղել և հայտարարության տեքստային տարբերակին նախորոք ծանոթ է եղել Հայաստանի Հանրապետության պատասխանատու շրջանակներ, այդ թվում անձամբ ՀՀ վարչապետը։ Առաջինը, այս փաստը մեզ համար այնքան էլ հասկանալի չէ այն պայմաններում, երբ բազմից ասել ենք, որ 2021 թվականի օգոստոսից Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ չունի։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանի խոսքով Նիկոլ Փաշինյանի այս խոսքերը նշանակում են, որ Հայաստանի Հանրապետությունը, որն Արցախյան հակամարտության ամբողջ պատմության ընթացքում հանդիսացել է Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը, ձեռքերը լվացել է Արցախի Հանրապետությունից։ Փոքր Արցախը 120,000 բնակչությամբ ընդհանուր թողեց 10 միլիոնանոց Ադրբեջանի դեմ, որի զինված ուժերը շատ ավելի մեծ են, քան թե Արցախի ամբողջ բնակչություն, ներառյալ երեխաները, ծերերը և կանայք։ Արցախի պաշտպանության բանակը հերոսաբար մարտնչեց, թույլ չտվեց Արցախում կոտորածի, ուղղակի եղեռնի կրկնողությունը։ Արցախը պայքարել է, մաքարել է և հարյուրավոր զինվորներ իրանց կյանքը զոհել են, որպեսզի խաղաղ բնակչությանը Փրկեն։ Նիկոլ Փաշինյանի թեզերը իրար հերթ չտալով սկսեցին տարածել իշխանամերձ լրատվամիջոցները և իշխանական որոշ պատգամավորներ։ Իբր Արցախում իշխանապողություն և բանակցություններից հրաժարվելը հանգեցրեց ամենաիսկական կապիտուլացիայի, որը ստորագրող որոշ ուժեր հաջողեցրին կապիտուլացիայի տեքստում նաև Հայաստանի դեմ սուտ մատնություն անել։ Ասում են, փոխվեց Արցախում իշխանությունները, փոխվեցին իշխանությունները, Ադրբեջանը հարձակվեց։ Ենթագիտակցության վրա Հայաստանի բնակչության իրենք փորձում են ազդել, ասելով տեսեք, եթե անկարծ Հայաստանում ինչ-որ մի բան լինի, իշխանությունը փոխվի, Հայաստանի դեմ նույնպես պատերազմ կսկսվի։ Սանով իրենք պարզ ասում են, որ այս իշխանությունները, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, Ալիևի սրտի իշխանություններն են, որ Ալիևը պահում է այսօրվա Հայաստանի իշխանությունները, որովհետև եթե հանկարծ ինչ-որ մի բան լինի, ինքը պատերազմ կսկսի։ Եվ գիտակցաբար ուզում են ասում են, որ Հայաստանը թույլ է և չի կարող պայքարել Ադրբեջանի դեմ։ Մի բան ուզում են ասեմ, որ մեր իշխանությունը հավերժ է, որովհետև եթե մենք գնանք, Ալիևը հարձակում սկսի Հայաստանի դեմ։ Արցախի ազգային ժողովի նախագահը հակատարձում է Հայաստանի Հանրապետությունում որոշ խորհրդարանականներ, հավանաբար տեղյակ չլինելով այս մանրամասներին, փորձում են իրենց տեղեկացվածության պակասի հետևանքով մեղավորներ որոնել կամ մեղքեր բարդել այլ պատասխանատու անձանց վրա։ Մինչդեռ իրականությունը հակառակ կողմում է։ Փաշինյանը իմանալով հանդերձ Արցախին սպառնացող հարձակման մասին ոչինչ չի արել այն կանխելու համար։ Տալար Քալուկյան, Տատյանա Գյուրեղյան, Երկիրն Այսօր։